Կառավարության իստիհարգելի մասնակիցներ, սիրելի ժողովուրդ, Իեչուկս մեր կողմից գործադրված բոլոր ջանքերի ցավոք չհաջողվեց Հայաստան-Ադրբեջան սահմանի տեղի գյուղի հատվածում սահմանապահների ընթացող տեղակայումը իրագործել առանց սրացումների։ Մարտի 11-ին ադրբեջանական զինված ուժերը այդ հատվածում հերթական սադրանքն իրագործեց, որի արդյունքում մեր զինված ուժերի 4 զինծառայողներ զոհվեցին, անznavirabar կատարելով իրենց զինվորական պարտքը եւ պաշտպանելով Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը։ Խնդրում եմ 1 րոպե լռությամբ հարգանքի տուրք մատուցենք մեր ընկած եղբայրներին։